How was it? Everything is fine? Yeah. Quick. Very quick. Okay, ready? Yes. Ես իմ ճամփորդել, նախև առաջ Հայաստանում, բարձրանալ սարեր, բացահայտել գողտրիկ անկյուններ։ Այդ ժամանակ գնեցի մի քիչ ավելի մեծ մեքենա, ու սկսեցինք այդ մեծ մեքենայով շրջել տարբեր փախած, կորած, սիրուն վայրերով։ Ամենաշատերը Վրաստանում գնում, շատ հետաքրքիր հարևաններ ունենք, ես շատ սիրում եմ Թիֆլիսը, սիրում եմ մի քանի պատճառներով, թե շատ լավ հանգստանում ես այնտեղ, և դիկը համով բաներ կարելի այնտեղից բերել, պանիր, համեմունքներ, ինչ-որ երեկոները մեծ սեղաններ են գցում, սկսում ենք քննարկել նկարներ, ցույց տալ, պատմել պատմություններ, ու տենց մեկ էլ ինչ-որ մեկ ասում է, բա մենք էլ ենք ուզում այնտեղ լինել, ասում ես ուզում եք, ուրեմն գնանք քնենք, առավոտը արթնանանք ու գնանք ճանապարհ։ Արևմտյան աշխարհից եկած մարդկանց մոտ ինչ-որ լարվածություն կա, բա ոնց պիտի անցնենք, բա վիզան կխփեն, բա չեն խփի, բա ինչ պետք է լինի ավելի։ Բայց մանանք վերջի ժամանակները շատ ինձ սաղուն քաղաքակիրթ և արագ ամեն ինչ ստացվում, մանանք ինձ է շատ հարմար, ես աջրեք մեքենա եմ քշում, առաջ միշտ պետք է մեքենայից դուրս գայիր, հիմա համ աջից համ ձախից բաներ կան, որ անձնագիրը տաս ու անցնես։ Անգամ 4 անիվով և մեծ երևակայությամբ կարելի է բացահայտել, ճամփորդել ու սիրել։